Մուտքն առանց ծխախոտի, թեև տարածքում այդ մասին հուշող ոչ մի ցուցանակ չկա, սակայն դռնից ներս մտնողները գիտեն, ռեստորան սրճարանը ծխից զերծ գոտի է արդեն 5 տարի։ Ինձ հաճելի չէ, որ գալիս է 16 տարեկան աղջիկ կամ տղա ու գալիս է զուտ ծխելու համար։ Այսինքն այսքան վայրը ստեղծել եմ, այսքան ժամանակ, սեր, սիրտս եմ ստեղծել, որ մարդ գա ծխելու համար, հիմա չէիտենում մի սուրճի համար։ Այսինքն սուրճը կան ամենտեղ խմեն։ Առանձնացված սրահներ ծխողների ու չծխողների համար, սա էլ մեկ այլ ռեստորանի աշխատելաոճն է։ Արդեն լսել են, կառավարությունը որոշել է սկսել հակածխախոտային պայքարի նոր փուլ՝ հանրային ծննդի վայրերում արգելելով ծխախոտի կամ դրա փոխարինիչների օգտագործումը։ Վայրի հիմնադիրը նախագծին սկզբունքորեն դեմ չէ, այդ ուղղությամբ է գնում ամբողջ աշխարհը, բայց մտահոգություն ունի։ Ծխել կթույլատրվի շենք շինություններից ուղիղ գծով առնվազն 5-ից 10 մետր հեռավորության վրա։ Շատ ավելի մեծ խնդրի առաջ են կանգնելու վայրերը, որոնք որ բնակելի շենքերի տակ են եւ կարողանում են երկշեր դռներով, անվտանգության աշխատակիցներով ապահովել, որ իրենք չխանգարեն շենքի բնակիչների, բայց ինչ որ կատարում են ներսում, դա չի խանգարում, բայց երբ որ մարդերը օպեն մեկ դուրս է գալու փողոց ծխելու, դա բավականին լուրջ խնդիրներ է բերելու։ Ներկայացված օրենքի նախագծին միանգամայն դեմ ռեստորաններ էլ կան։ Պնդում են, դրսում ծխելու պահանջը խնդիրներ կարող է առաջացնել։ Այս օրենքը մեզ դնում է ոստիկանի դերի մեջ։ Մենք պիտի վերահսկենք, մենք չենք ուզում վերահսկենք մեր հաճախորդի պահվածքը։ Դրա համար կան համապատասխանաբար մարմիններ։ Հայաստանում ծխի դեմ պայքարը նոր չէ։ Մեր երկիրը դեռ 2004-ին է վավերացրել կոնվենցիա ու պարտավորություններ ստանձնել։ Նախագիծը հեղինակած առողջապահության նախարարությունը վստահ է, հապաղել այլևս չի կարելի։ Վերջին տարիներին ավելացել են ոչ վարակիչ հիվանդությունները, դրանց հիմնական պատճառներից մեկն էլ վնասակար սովորություններն են։ Ինչքան մենք հետաձգում ենք այդ քայլերի իրականացումը, այնքան ավելի նույն հիվանդացությունը, մահացությունը շարունակում է աճել։ Եվ չանել որևէ քայլ, ասել, որ դեռևս ժամանակը չի կամ կտրուկ քայլ դա կարող է, այդ նշանակում է թողնել, որ մարդիկ շարունակեն ծխել, շարունակեն հիվանդանալ եւ շարունակեն մահանալ։ Վնասակարության մասին որևէ մեկը երկրորդ կարծիք չունի, բայց նախագծին դեմ արտահայտվողները տնտեսական մեծ կորուստներ են կանխատեսում։ Բիզնեսի վարման իրավունքից ելնելով մենք խնդրելու ենք եւ պահանջելու ենք թույլ տալ ունենալ երկու տիպի ծխողների համար հատկացված զոնաներ։ Նույնիսկ ֆիսկալ առումով այն հարվածում է, օրինակ 6000 փոքր եւ միջին ձեռնարկատերերի։ Ես չխոսամ միլիարդավոր դրամերի մասին, եկամտի մասին։ Մենք ծխողենք ու չծխողենք եղել, հետո 2014-ի կողմերը 14-15 լրիվ սարկեցինք չծխող։ Ու նո բնականաբար բարդ է սկզբից, բայց մի ամիս տվեց դա, ու հետո հաճախորդներ շատացան։ Որտե՞ս գումար է կորցնում ծխելու պատճառով։ Այսինքն գալիս էր կինը, գալիս էր խոհետ, հղի են գալիս տարիքով, տուրիստներ չեն մնում։ Նախագծով արգելվում է ծխախոտային արտադրատեսակների կամ դրանց փոխարինիչների իրացումը ոչ միայն ծննդի օբյեկտներում, այլև բուժական, կրթական, մարզամշակութային հաստատություններում, պետական եւ ինքնակառավարման մարմինների շենքերում, աշխատանքային փակ եւ կիսափակ տարածքներում։ Ուսա դեռ ամբողջական ցանկը չէ։ Կանոնները կառավարությունն ընդունել է, վերջնական որոշում կայացնողը օրենսդիրն է։